Ime, čemi, jezir, a kad si... Vaj ime, cel si jar gada otkodes. Zerski, ja. Zerski kjerat. Vaj, zlata policijen kjerat. Ava vina. Mene Kaibichi, ja. Ես բիչու ակ արունդա իդգես, ես աշուաշի է, միրավոր մաշտաբը զույլի բիչի է, աս չարլի չում, ստիպին, ախի, ավորա, բիչու, ավ մենան է բա, ես կացի է, խորդ ավուզախ կադավիտ է, էխա, չեմը ձմավ, ավ նախի, փորմա, էսեք է ամդա հեծուս բիչու, ամազերադը, մարդո շավի ունդա հեծուս բիչու, պամի դուրս արճամս չէ, մի դեզ գեպիցեպի նախ էրա, դղիշի է, դիտ, ավ, էսեք իրամը թումինա, պեսովիս, ավ, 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 ավ